ուրախ եմ Տերոջ ողորմության համար իրատված նարության համար, որ Աստված ինձ եւ ձեզ հավաքել աստեղ, որպես իր այդ հաղորդակցվենք, Հրալի Աստծո ժողովուրդ լսենք, հավատքով, սիրով զորանանք, կերակրվենք իր խոսքով, իրան նփառավորվի մեր կյանքի մեջ։ Աստծո ժողովուրդ, Աստված ասեմ միան նշանակ, որ մեզ բոլորիս սիրում է, ինչպես դուք լսեցիք, Աստծո խոսքի մեջ ինքա խոսք, որ ասում է, ում ողորմամ, կողորմամ, ում որ գտամ, կգտամ, դեն չի, որ Աստծո մոտ աշառություն կա, ինչ-որ մեկին Աստված մեկից շատ է սիրում, մեկից քիչ, չէ, Աստված սեր է ու սիրո մեջ աշառություն չկա, բայց կա սիրելի Աստծո ժողովուրդ, Աստծո մոտ մի ծրագիր, եւ Աստված ինքը ճշմարիտ է ու սուրբ է, ու ինքը Աստված է, որ որոշում է, թե ինչ անելու, ինչպես անելու։ Մենք մարդ ենք, ու մենակ մի բան ասեմ, մենք պետք է ուրախ լինենք, որ մենք կանք այդ նախասահմանության մեջ, մենք պետք է շատ երջանիկ զգանք մեզ։ Գիտեք, ես երեկ միազնարության հետ երեկոյան խոսում էի, ինքը ինձ ասավ, ես Տիրոջ Փարքի մարդ եմ ասում, ասավ, դու Աստծո նախասահմանության մեջ կայիր, դու կաս, բայց չմտածես հանկարծ, որ եթե դու ինչ-որ մեկը չկա դրա մեջ, ու դու կարաս նրան Աստծո նախասահմանության մեջ, որ չկա, դու կարաս նրան բերես դրա մեջ, դա Աստծո գործ է։ Սիրելի Աստծո ժողովուրդ, գիտեք, Աստված ինքը իր նախասահմանությունը ունի, հիմա մենք ուզում եմ Աստծո խոսքով, որ ոչ թե դրա վրա կանգառնենք, այլև ես ուզում եմ ուղղակի, որ առաջին հերթին մեր բոլորի սրտերը լսվի ուրախությունով, որովհետև Աստված ինքը, գիտեք, ես կուզենամ կարդամ Հովհանես ավետարանից 11-րդ գլխից մի համար, սա վերաբերվում է Ղազարոսին, եթե Հիսուս Քրիստոսը ինքը գրված է, որ ես կարդամ Հովհանես ավետարան 11-ի 5-րդ խոսքը, գրված է, որ եւ Հիսուսը սիրում էր Մարթային եւ նրա քրոջը եւ Ղազարոսին։ Սիրելի Աստծո ժողովուրդ, հիմա եթե Հիսուսը սիրում էր Մարթային, Ղազարոսին եւ Մարիամին, նաեւ սիրում է ինձ ու քեզ, եւ Աստված իր սիրով, գիտեք, ինքը այս աշխարհը փոխեց, չի կարա մի մարդ երբեք ու երբեք գնա Տիրոջը, եթե նրան չսիրի, այս սերը գալիս է մարդու մեջ այն ժամանակի, որ բացվում է Տիրոջ սիրո մեծություն իրա մեջ, իսկ չեք կարա, ուժով զորով չեք կարա։ Փարիսիցիները շատ երկար դարեր փորձեցին, ուրիշ աղաներ, որ կային, փորձեցին, շատ հավատացյալներ փորձեցին, ու մինչև մի կրոններ կան, որ փորձում են, որ Աստծուն մոտիկանան, Աստծի պատվերանքները պահեն ու Աստծո հետ ապրեն, բայց նրանք չեն կարում ու չեն է կարա, որովհետև մարդում բացված չի Աստծո սիրո մեծությունը, մինչև դու չիմանաս ինչքան մեծ սեր ունի Աստված քո նկատմամբ, ու դու նրա հետ սիրով չբախվես նրա հետ, դու սիրո մեջ չլսվես, դու նրա հետ չմիաբանվես, չձուլվես այդ սիրով, դու երբեք ու երբեք չես կարա, անհնար է, որ Աստուն սիրես աթու պատվերանքները պահես։ Հրամա Հիսուս Քրիստոսն ասավ, ով որ ինձ սիրում է, իմ պատվերանքները պահի, եթե չսիրես առաջի քայլը, պատվերանքները չես կարա պահել։ Առաջի քայլը, որ մարդու մեջ պիտի բացվի Աստծո սերը, երբ որ մենք մեր երեխեքին շատ ենք սիրում, մեր երեխեքը մի բան են ուզում, մեր սիրտը մեզ ստիպում է, որ մենք անենք, այս սերը մեզ ստիպում է, որ մենք իր երեխումար մի բան անենք, ճիշտ է, այս սերն է ստիպում, նա մերն է, հնչի, որ մեր երեխեն մեզ մար եսի միջ լավ ու վատ բաներ արե, կարող է տանը մի քանի հատ բանը ջարդել է, չէ, բայց այս սերը ստիպում է, որ մենք անենք։ Սիրելի Աստծո ժողովուրդ, գիտեք, Հովհանես ավետարան առաջի գլուխ 12-13 խոսքը կուզենամ կարդամ, տեղ այսպիսի խոսքեր կա գրած, գրված է,
Բայց որոնք որ նրան ընդունեցին, իշխանություն տվավ նրանց Աստուծո որդիներ լինելու, նրանց, որ նրա անունին հավատում են, որոնք ոչ արյունից և ոչ մարմնի կամքից և ոչ մարդի կամքից, այլ աստվածանի ծնվեցան։ Սելաց ու ժողովուրդ, ստեղ շատ կարևոր բան ասեմ աստվածաշնչի մեջ։ Ոչ մեկս մեր կամքից չենք, ոչ մարմնի կամքից ենք, բայց աստվածանի ծնվեցանք, Աստծո նախասահմանությամբ, Աստծու ողորմությամբ, Սելաց ու ժողովուրդ։ Եվ գիտեք, Ղազարոսը ինքը դեսօրինակը կուզեմ բերեմ, մենք Աստծո խոսքից հասկանում ենք, որ Հիսուս Քրիստոսին ծանոթ էր, ու շատ ծանոթ էր, այնքան որ Հիսուս Քրիստոսը ասեն սիրում էր իրանց ընտանիքը, բայց ինչի տեղի ունեցավ այս ընտանիքի մեջ մի դեպք, որը որ Սելաց ու ժողովուրդ հետագայում շատ մեծ ազդեցություն ունեցավ։ Ես գիտեք, մինչև այդ կարդալը կուզեմ այս նախասահմանության վերաբերյալ մի երկու բառ ասեմ։ Եփեսացիների մեջ առաջի գլուխ, մենք կարդում ենք ստեղ Պողոս առաքյալը գրում է, իսկ կարդամ 3-րդ խոսքից մինչև 5-րդ խոսքը։ Օրինալ է Աստված և մեր Տեր Հիսուս Քրիստոսի Հայրը, որ մեզ օրհնեց ամեն հոգևոր օրհնությունով, երկնավոր բաներումը Քրիստոսով, ինչպես որ ընտրեց մեզ նորանով աշխարհքի ստեղծվելուց առաջ, Սելաց ու ժողովուրդ, սա դուք արդեմ եք հոգով ինչ անշանակը, Հիսուս Քրիստոսով Աստված մեզ ընտրեց մեր ծնվելուց աշխարհքի ստեղծվելուց առաջ, այսինքն մենք հենց հենց ստեղ նստած չենք, մենք հենց հենց հոգիներ չենք, մենք նա սահմանված ենք եղել երկնային արքայությանը ժառանգակից լինելու, Աստծու որդիներ կոչվելու, աղ ու լույս լինելու, մենք մեր անձերի Տերը չենք, ոնց որ Պողոս առաքյալն ասում։ Շարունակեմ խոսքը, որ մենք սուրբ և անարատ լինենք նրա առաջին սիրով, շատ կարևոր է Սելաց ու ժողովուրդ, սիրով, մեզ առաջուց սահմանելով, որ իրան որդիք լինենք Հիսուս Քրիստոսի ձեռովը իր կամքի հաճության պես։ Սելաց ու ժողովուրդ, այսինքն դեռ ես որ չեմ եղել ես այս հարի վրա ու դու չես եղել, Աստված ես ծրագիրը ունեցել է։ Ես չեմ ուզում ամեն խոսքի վրա կանգ առնել, որովհետև ժամանակը չի հերիքի, բայց կուզենամ թենց անցնեմ, թող մնացածը ձեզ Սուրբ Հոգին բացի Սելաց ու ժողովուրդ։ Մի հատ օրինակ էլ կա Գործ առաքելության մեջ 13-րդ գլխի մեջ, այնտեղ գիտեք, երբ որ Պողոս առաքյալը գնում է քարոզելու, այնտեղ քարոզում է, տագրված է 13-րդ գլխի մեջ, ես կուզենամ այդ տեղը կարդամ, 48 խոսքը։ Այդտեղ ես կարճ բանավոր ներկայացնեմ, այդտեղ Պողոս առաքյալը գնում է, քարոզում է, այդտեղ շատ մարդիկ են հավաքում Սելաց ու ժողովուրդ, վերջում մեծ հակառակություն է տեղ ունենում, բայց այնտեղ մի բան էլ է տեղ ունենում,
Հեթանոսներն այն լսելով ուրախանում էին և տիրոջ խոսքը փառավորում էին և հավատացին քանիսը, որ կարգված էին դեպի հավետանական կյանքը։ Երբ որ Հիսուս Քրիստոսը հրեաներին դեռ քարոզում ասել աստծո ժողովուրդ, այնտեղ նաև հեթանոսներ են ելնում, եւ հեթանոսների վեճից, որոնք որ կարգված էին դեպի հավետանական կյանքը, նրանք տիրոջ խոսքը ընդունում են։ Սելասու ժողովուրդ, ես ես մի քանի համաների կարդացի աստու խոսքը ավելի հաստատելու, բայց ավելի կուզենամ բուն թեմային անցնեմ։ Գիտեք, երբ որ հոգևոր կյանքի մեջ լինում ավիճակներ, որ կարող ակ ու եղբայրը, կարող ակ ու քույրը մարմնավոր, կարող ակ ու զավակը, կինը, ամուսինը և այլն հոգևոր մահ ապրի, սալ նմա ու հաշախագի ալն։ Եվ մենք շատ ենք խառնվում ընտեղ, շատ աղոտներ ենք բերում, դա մեզ մաս շատ ցավալի է, մենք ուզում ենք, որ ինքը ճաղկում կյանք ապրի հոգևոր, մենք ուզում ենք, որ ինքը մեզ հասկանա, ինքը Քրիստոսի հետ ապրի, բայց սելյաց ժողովուրդ, սա էլ կա աստծո նախասահմանության մեջ, ու սա այս ազնվորությանը պետք է, ու մեզ էլ ադա պետք։ Գիտեք, այս ընտանիքի մեջ Մարթայի, Մարիամի ու Ղազարոսի հետ կատարված է դեպքը, երբ որ Հիսուս Քրիստոսին ասում են, որ Ղազարոսը ինքը հիվանդ է, Հիսուս Քրիստոսի մանում է, և գիտեք, այնտեղ Հիսուս Քրիստոսը սպասում է, միանգամի չի գնում, և հետագայում, ով որ Աստվածասուն չկարդացել է, գիտի, որ ինքը այն ժամանակ է գնում, երբ որ արդեն Ղազարոսը մահացած է լինում, ու մի քանի օր է մահացած լինում։ Ես կուզենամ կարդամ Հովանես ավետարան 11:40-41 խոսքը, Հիսուսը նրանց ասեց, չաշեցի քեզ, որ եթե հավատաս, Աստծո փառքը կտեսնես։ Սելյասի ժողովուրդ, մեր ընտանիքների մեջ շատ ժամանակ հավատքի պակասություն կա։ Եվ Մարթան գալիս է Հիսուս Քրիստոսի մոտ, ինքը մի կողմից հավատում է, մի քիչ հավատում է, որ Հիսուսը արդեն է տեղալնում, Մարթան ասում է, դես հավատում եմ, որ վերջի օրը իմ եղբայրը հարություն կառնի, քանի որ Հիսուս Քրիստոսն ասում է, որ քո եղբայրը հարություն առնելու, բայց սա բավարար չի, և մեր կյանքի մեջ էլ շատ ելնեմ, որ թենց հավատք մենք ունենք, ինչ որ մի աշխանի հավատք ունենք, ու մենք հավատում ենք, որ ինչ որ մի բան կլինի, ըստեղ հավատը մեր Մարթան, որ Հիսուս Քրիստոսը Տեր է, Հիսուս Քրիստոսը Վարդապետ է, Հիսուս Քրիստոսը կարարջ իր եղբորը հարությաններ, եթե հասած են ժամանակին, բայց ինքը մի կարևոր բան չէր հավատում, որ կյանքը Հիսուս Քրիստոսն է, նա կարա միշտ հարությանի, ու կյանքը իրանց մեջ է, կյանքը տեղ է, տեղ մահը իշխանություն ու հաղթություն չունի, նա դեռ չէր հասկացել, որ կյանքը հենց Հիսուս Քրիստոսն է, ոչ թե Հիսուս Քրիստոսը մի հատ բժիշկ կա, որ ժամանակին եթե հասներ, շտապոկնության նման կբժշկվեր այդ ազնավորությունը, այլ չէ, Հիսուս Քրիստոսը ինքը կյանքն է հենց, ու կյանքը իրանց մեջ է, բայց իրանք այդ կյանքին չէին հավատում, ու ես ու դու ես իրացու ժողովուրդ, շատ ժամանակ մի գուցե մեր կյանքի մեջ, ես չեմ ասում բոլորը, մի գուցե ոմանք նման վիճակների մեջ են ու չեն հավատում, որ կյանքը Հիսուս Քրիստոսը այսօր ներկա է իրանց մեջ, իրան տանիքի մեջ,
Հիսուս Քրիստոսը իր հետ է։ Հիսուս Քրիստոսը կարա այդ հարությունը կայացնի այդ անձնավորության կյանքի մեջ։ Ու Հիսուս Քրիստոսը իմ մուքու հավատք առաջին հերթին բժշկվի, ու դրանից հետո նոր սիրելած ժողովուրդ, դրանից հետո ես գիտեք սենց շատ ալն մեր կյանքի մեջ նոր մնացած աստված իրա ծրագիրը կայացնելու է, բայց առաջին հերթին իմ ու քո հավատքի բժշկության խնդիրը պետք է լուծվի։ Եվ գիտեք, երբ որ կարդում ենք այնտեղ շարունակության մեջ, Հիսուս Քրիստոսը ասում է, որ քարը վերառնեն, և ինքը ստեղ գրված է, ասենք աստվածաշնչի մեջին էս մի տեղն է գրված, որ ինքը Լազարոսի համար լացում է, հուզվում է։ Ինեն չի, որ ինքը գիտեր, որ Լազարոսը հարություն առնելու, ինքն էր կյանքը և հարությունը, ինքն ասում է, բայց սա շատ էր տխրեստում Հիսուսին, որ մարդիկ չէին ճանաչում, որ ինքը կյանքն է, որ ինքը իրանց մեջը, որ իրանք չէին հասկանում, թե ով է իրանց հետ։ Հիմա միգուցե մենք էլ չենք հասկանում, թե մենք ինչ տեր ունենք, մենք ինչ փրկիչ ու կյանք ունենք, որ ինքը ամենակարող է, որ ինքը բարձյալ է, որ մեր հույսը չլինի ուրիշ բաները, որ մենք իրան չպատերազմենք, ոչ որ ինչ որ մի հատ մեկը, որ մեզ մի կերպ կարա օգնի, չէ, ինքը ամեն բան կարանի, բայց ինքը գիտի, որ մեր հավատքը տկար է, ու շատ կարևոր է այդ հավատքի տկարությունը վերանա, այդ թերությունը բժշկվի, նոր Ղազարոսը հարություն կառնի, ու մեր ընտանիքների մեջ շատ Ղազարոսներ կա Սելաս ժողովուրդ, մեր շրջապատում շատ Ղազարոսներ կա, ու միգուցե այստեղ էլ կա Ղազարոսներ, և կուզեմ հետագա խոսքը կարդալ, և քարը վեր առան, ուր որ մեռելը դրված էր, Հիսուսն էլ իր աչքերը դեպի վեր բարձրացրեց և ասեց. Հայր, գոհանում եմ քեզանից, որ ինձ լսեցիր, ես գիտեի, որ միշտ լսում ես ինձ, բայց այս շրջակա ժողովրդի համար ասեցի, որ հավատան, թե դու ուղարկեցիր ինձ։ Ըստեղ Ղազարոսը մահանալուց առաջ Սելյաս ժողովուրդ չգիտեր, որ ինքը հարություն առնելուց։ Դուք պատկերացրեք, ինքը արդեն գիտեր, որ Հիսուս իրան սիրում է, ինքը ճանաչում էր, բայց Ղազարոսի մտքի ծերով չէր անցնում, որ իրան մեռնելուց հետո ինքը հարություն առնելու։ Ղազարոսը հույսը կտրած, որ արդեն մահը մոտիկացել էր, ինքը ննջել էր, և իր քույրը, քույրերը նույնպես իրան հույսերը կտրել էին, որ Ղազարոսը հարություն կառնի, բայց Հիսուս Քրիստոսը զրույց էր ունեցել Հայր Աստծո հետ, զրույց էր ունեցել այս ամոչ ժողովրդի համար, ու հիմիկ էլ մեզ համար, երկնքում Սելյաս ժողովուրդ մեզ զրույց է տեղ ունեցել Քրիստոսի ու Հայր Աստծո հետ, որ այդ մարդկանց հարությունը կատարվելու հետ մեծ աշխատանք անելու, նաև մնացածների համար, որ հարությունը Սելյաս ժողովուրդ նաև հավատքի հարություն է բերելու։ Եվ ըստեղ այս հավատքի հարության համար Սելյաս ժողովուրդ Հիսուս Քրիստոսը Հայր Աստծու հետ այդ զրույցը ունեցել է, և Հիսուս Քրիստոսը ուղղում է իր հայացքը դեպի գերեզման, և այս ասելով մեծ ձայնով աղաղակեց. Ղազարոս, դուրս եկ։ Եվ այստեղ նա կա Սելյաս ժողովուրդ, շատ Ղազարոսներ, Հիսուս Քրիստոսը նույնն է այսօր և հավիտյան, ու ինքն ասում է, Ղազարոս, դուրս եկ, ու ոչ մեկ չմտածի, որ ինքը կարա մեռած մնա, Աստված ում որ ասաց, դուրս եկ, նա պետք է դուրս գա, որովհետև Աստծո նախասահմանության մեջ կար, որ Ղազարոսը պետք է մահանար, ու Ղազարոսը պետք է դուրս գար, այսօր ես ու դու, երբ որ կենթանացել ենք, սա Աստծո փառքն է ու Աստծո մեծությունն է Սելյաս ժողովուրդ, և Ղազարոսը դուրս եկավ, և մեռելը դուրս եկավ, ոտները ձեռքերը պատանով կապած, և երեսը վարշամակով կապած,
Հիսուսը նրանց ասեց. Արձակեցեք դրան եւ թողեք գնա։ Սելաց ժողովուրդ, ուշադրիլ ենք այս խոսքերին։ Մեռելը դուրս եկավ, ոտները ձեռքերը կապած։ Սրանգլերի խորհուրդներ են։ Եվ երեսը վարշամակով կապած։ Դու պատերազմում եք մի մարդու, որ ձեռքերը ոտքերը կապեն, վարշամակով աչքերը կապեն ու այդ մարդը քայլի, կարա գնա։ Սա մարդու մարդկային տեսանկյունից սա համարյա թե անհնար բան է։ Բայց Ղազարոսը դուրս եկավ ու այն որ անհնարին է, որ ես ու դու մտածում ենք, որ այս մարդը մեռած է, այս մարդից էլ հույս չկա, այս մարդից էլ փրկություն չկա, չէ՞ Սելաս ժողովուրդ, եթե Քրիստոս ասավ Ղազարոս դուրս եկ, այդ մեռելն էլ դուրս է գալու, թե պետ ըլնի նա ոտքեր ու ձեռքերը կապանքներով կապած, թե պետ նա ըլնի աչքերը վարշամակով կապած, բայց նա դուրս է գալու, թե դա բարձյալ աստվածն ասում, ու դուրս են գալու շատերը ձեր ընտանիքներից, այս խոսքը կհիշեք, նրանք հարություն են առնելու, ու դուք փառավորելու եք Աստծո անունը, ու ձեր կյանքի մեջ իմ բժշկություն է տեղ ունենալու, ու դուք ուրախությունով լսվելու եք այդ օրը, ոնց որ Մարթան ու Մարիամը լսվեցին Սելաս ժողովուրդ, ու ընդեղ դրանից հետո գրված է, որ Հիսուս Քրիստոսը գնաց, ու ընդեղ խնջույք եղավ իրանց տանը, և Ղազարոսը նստած էր այս սեղանին, Սելաս ժողովուրդ, և այդ խնջույքին մասնակցում էր, բայց Սատանան շատ տխուր էր, որովհետև Ղազարոսի հարությունով շատերը հավատացին, և շատերն էին գալի Քրիստոսին, և փարիսիները որոշեցին, որ ստեղից, որ Քրիստոսի սպանեն, բայց նրանք որոշեցին նաև, որ Ղազարոսի սպանեն, այսինքն այդ անձնավորությունն է, որ հարություն առել, Սատանան ուզում է ամեն ձևի, որ նրան կործանի, բայց Աստծո նախասահմանության մեջ կա, ու Քրիստոսն ասում է, ես ում որ կանչեցի, ոչ ոք չկորավ, ու իմ ձեռքից ոչ ոք չի կարա վերցնի, ու նա բարի հովիվն է, Սելաս ժողովուրդ, բարի հովի ձեռից ոչ մեկ չի կարա վերցնի, իդեք, և ստեղ մի բան էլ ա տեղի ունենում, և որ Ղազարոսը դուրս ա գալիս, վերջի խոսքերը 44 համարի ասվում ա, արձացեցեք դրան և թողեք գնա։ Հիսուս Քրիստոսը արդեն աշակերտներին, արդեն իրա կողքին կանգնածներին, ով հաստատուն կանգնած են, Հիսուս Քրիստոսը խոսք աղում, որ արձակեն։ Գիտեք շատերը, շատ մեռելներ, ովքեր որ հարություն են առնում, սա խոսքը ոգևորապես մեռելների մասին ա գնում, Սելաս ժողովուրդ, իրանք կապանքներով կապված են, դա խոսքը գնում է այս աշխարհի կապանքներին, ցանկություններին, հազար ու մի բաներով, մեղքերով, այս մարդիկ կապված են, իրանց աչքերն չի տեսնում, վարշամիկով կապված է, և այս մեռելը անկարող է, որ ինքը իրան արձակի, երբ որ այս մեռելը հարություն առնի, դուք տեսնեք այդ հարությունը, չասեք հանկարծ մի անգամից, ես ինչի՞ չես լավ քայլում, ես ինչի՞ չես այսքան սենց ծառայություն անեմ, կամ աստված ասում չի շատ չես կարդում, նա կկարդա, նա հարություն արել, այդ, բայց ընդեղ աշխատանք պիտի լինի, դու պիտի օգնես իրան, դու պիտի օգնես մի հատ իր աչքերը բացես, օգնես իր ձեռքերը արձակես, օգնես ոտքերը արձակես, նոր դրանից հետո այս մեռելը ինքը կգնա, իր ձեռքերը կգործեն, իր աչքերը կտեսնեն, Սուրբ անունը փառավորվի Հիսուս Քրիստոսի, մեզ թողել ա նաև գործ իրանց հետո, ինքը հարուցանեց, բայց այդ գործը տվեց ինձ ու քեզ, Սելաս ժողովուրդ, որ մենք ուշադիր լինենք, շատ ուշադիր լինենք այս հարցի մեջ, թող Հիսուսի անունը փառավորվի, և գիտեք, ասենք, շատ ժամանակ մենք մտածում ենք, որ մեզանով ալնելու,
բայց մեզանով դա չի կարալնի։ Հովանես ավետարանի 15-րդ գլխի մեջ 4-5 համարների մեջ Հիսուս Քրիստոսը ընդեղ ասում է, որ կյանքը ինձանում է և ես ձեզանում, ինչպես որ ճյուղն իր անձիցը կարող չէ պտուղ բերել, եթե որդումը չմնա, այդպես էլ ոչ էլ դուք, եթե ինձանում չմնաք, ես որդն եմ, դուք ճյուղերը, նա որ ինձանում մնում է և ես նրանում, նա շատ պտուղ է բերում, որով հետև առանց ինձ չեք կարող ոչինչ անել։ Եթե մեկը ինձանում մնում է, նա, եթե մեկը ինձանում չի մնում, նա դուրս կկցվի, ինչպես ճյուղը և կչորանա, և ժողովում են նրան և կրակի մեջ կցվում։ Սելյաց ժողովուրդ, այսինքն ստեղ երկու բան ենք տեսնում։ Այս ճյուղը, որ պատվաստված էր, Քրիստոսի մեջ էր, Քրիստոսը նրանում էր, մենք տեսնում ենք, որ եթե ինքը մնում է Քրիստոսի մեջ, ինք շատ պտուղ է բերում։ Այսինքն հասկանում ենք, որ ինքը նաև կարողություն ունի այդ կապանքները քանդելու, ուրիշներին օգնելու և բարի որդ ըլնելու։ Բայց եթե Քրիստոսում չմնանք, մենք չեն կարա այդ կապանքները քանդել, սիրելի ժողովուրդ, անհնար է։ Այդ Ղազարոսի կապանքները մենք չեն կարա քանդենք։ Սա մեզ թողած ծառայություն այս երկրի վրա, որ մենք սա անենք, ավելի վատ կլնի։ Աստված մեզ ողորմություն անի, որ սա մեր կյանքում չկատարվի, բայց այս խոսքն ասում է, եթե մեկն ինձանում չէ մնում, նա դուրս կգցվի, ինչպես ճյուղը, և կչորանա, և ժողովում նրան, և կրամիկի մեջ հայտնվում։ Սելյաց ժողովուրդ, ես ուզում եմ, որ Աստծո սերը մեր մեջ մնա, և վերջը կուզենամ էլի համաներ կա, ասենք, որ ասենք, ես ասենք գրել եմ, բայց վերջին մի համար է կարդամ ու կուզեմ աղոթի գանք, որ մեր հավատքը զորանա։ Հովանես կներեք Մաթևոս ավետարանի 27-րդ խոսքի վերջի համարը կուզենամ կարդամ, սելյաց ժողովուրդ, որպեսզի մենք միշտ հիշենք, որ մենք մենակ չենք, սա մարդու կողմանի անհնար է, ու Աստված գիտեր, և Աստված ինքը դրամար այս խոսքերը ուղղել է, երբ որ ինքը երկինք էր արդեն համբարձում, ասեց իր աշակերտներին, նրան սովորեցնելով, որ ամեն ինչ, որ ձեզ պատվիրեցի պահեն, այսինքն այս գործը, որ թողել ա մեզ, այս սովորեցնելու գործը, այդ կապանքները քանդելու, որ ամեն ինչ, որ ձեզ պատվիրեցի պահեն, և ահա ես ձեզ հետ եմ, այս գործի մեջ ինքը մեր հետ ա, ամեն օր մինչև աշխարհի վերջ։ Սելյաց ժողովուրդ, Հիսուս Քրիստոսը իմ մուքու հետ ա, ամեն օր մինչև աշխարհի վերջը, ինքը կյանքն ա, ինքը հարությունն ա, ինքը սեր ա, ինքը սելյաց ժողովուրդ կյանքի աղբյուրն ա, ինքը դուռն ա, ինքը կյանքի հացն ա, կյանքի ջուրն ա, ինքը իմ մուքու հետ ա, ինքն ուզում ա առաջին հերթին իմ մուքու հավատքը բժշկվի, ու Ղազարոսները հարություն կառնեն, ուրախ եղեք, հաստատ եղեք ձեր սրտերի մեջ, սպասեք այդ օրվան, Աստված ողորմություն անելու, Աստված իր սիրածին գերեզմանի մեջին չի թողնելու, եկեք աղոթենք ու իր անունը փառավորենք, օրհնյալ իր անունը։